Բնությունը բնական սահման է գծել։ Անզեն աչքով էլ հստակ տարանջատվում է վայրը, որտեղ wórուկվել է եւ հատվածը, որն առանց ջրի է մնացել։ Տիկին նարին են չի էլ հիշում, թե վերջին անգամ տնամերծ 4500 մետրը երբ է ամբողջությամբ ջրվել։ Վերջին տարիներին աացքում wórուկումը խիստ քնթրահարույց է։ Գյուղի այս սկիզբն ու մինչև վերևից ջուրահասնումըստեղ քանի հատ տուն կա։ Մեծ ջուր չի հասնում Անոմեր շողակտորում հիմնականում այգիներ են՝ պատխատու ծառեր, ընկուզենիներ, տանձենիներ, խնձորենիներ։ Սրանք գյուղացու հիմնական ապրոստի միջոցն են։ Ուլիսի ուժգին կամուց լուրջ կորուստներ ունեցել են։ Ծառերը վնասվել են կամ արմատախիլ են եղել։ Տանտիրուհին, սակայն դրանք նորերով փոխարինել չի պատրաստվում։ Վերջին տարիներին այգուց օգուտ չի ունենում։ Գուսատեսակներ շատ ունեն, բայց այս ցանան սկզբին, այս կամի որ եղավ, ուժեղ կամին։ Ձերքերները ծառերը նայեք, դրանք արմատախիլա ար մի ութ հատ փոփոխական ծիրան խնձոր դրսի թթենին իսկ նորա տնկելու համար նորա տնկելու համար էլի որոքումա պետք տնկիներ են պետք որոքում ջուր պետք Արագածոտնի մարզի աղձք համայնքը 650 հեկտար մշակովի տարածք ունի, սակայն յուղացիները դրա 50%-ն են մշակում բանջարաբուսանային կultուրաներից այստեղ վաղուց են հրաժարվել։ Տարվասկզբին, երբ պայմանագրեն կնքում ողոքման համար զգուշացում են ստանում, աշնան սկզբից ջուր ունենալ չեն կարող։ Հույսները միայն փտղատու այգիների վրա են դրել, բայց դրանք էլ ջրել չեն կարողանում։ Գյուղացիների համար խ խունջները դարձել են ինդիկատոր, եթե դրանք ցածում շատ են նշանակում է ջրի լուրջ խնդիր կա։ Իսկ խունջներ դաշտերում ինչքան ուզեք, այգի գոց գյուղապետն անկեղծանում է, գյուղացի բողոքնան հիմնն չէ։ Ձյուր եղած ժամանակ էլ այն միայն ջրանցքին մոտ գտնվող հողակտորներին է հասնում։ Գյուղի միուս ծայրն այդպես էլ մնում է անջրդի։ Կարփից էսկոմ ի ցանկացած ժամանակ երբ ուզենան կարող են կտրեն, կարող են միացնեն ջուրը։ Ինչս չի դա, կամ որ այդ բնակիչներ կամ մարտիկ կան ծաղկերն արե ապրուստն աննրանց, որ պետքա ջուրը հասնեն մարտկանց որ ռոռոքեն։ Բաժար չի դեքսքրում ոչ մեկին Աղջկն ու հարակից մի շարք ամայինքները ջուրը Արzni-Շամիրամ ջրանցկից են ստանում։ Գյուղացիները կարծում են, սակավաջրության պատճառը դրա վրա կառուցված հիդրոէլեկտրակայաններն են, իսկ գյուղապետն ասում է, խնդրի պատճառների mass-ով հստակ պատասխան չունի։ Համայնքում հեկեր չկան, սակայն նաև փաստ է, որ ջուրը գյուղացուն չի հասնում։ Իսկ ոռոգման ջուրը հատկապես աղցքում ապարտադիր է Հուլիսի ուժգին Կալկուտից այստեղ տուժել են 100%-ով։ Պետք է դաշտերը ջրեն, որ գոնե միուս տարվա համար բերք ունենային բացառիկ տարիներից մեկն էր որ այս կարգի շոկ էր եղան էլի ճորացումը մեծ էր պետքա ջուր տային գոնե է... 10 օրը մեկ կարկտահարված այգիները պետքա ջրվես։ Բավական է փոխել նկարահանման ռակուրսը եւ կարկտահարություն վնասները դառնում են ել ավելի ակնհայտ։ Նախորդ տարի դեղցի այգուց 15 տոննա բերք են քաղել։ Այս տարի չի վաճառվել եւ ոչ մի կիլոգրամ։ Տուժել ներ են ներծիրանենիները, տանձենիներն ու խնձորենիները։ Դրանց վերականգնվելու համար տարիներ են պետք։ Խորը էտի անհրաժեշտություն կա, սակայն ռոռոկման ջրի բացակայության պատճառով այգիները դատապարտված են չորացման։ Տեսեք։ Էս ճուղը, ի՞նչ սայդը գդառնա նորմալ պատուխտը ոչ շիվ չի կարա դառնա սա արդեն հիվանդա սա քչորան է ինչ թվում է հաջորդարիք չորանա։ Իդեպ կարգտահարության մասով Կառավարությունը հատուկ որոշումով փոխատցում սահմանեց դուժած գյուղացիների համար։ Գումարով չէ, պետք է զիջվեն հողի եւ վորոկման ջրի ծախսերը։ Գյուղապետը հայտարարում է, ոչ թե այս պահը որևէ փոխատցում չի եղել։ Իսկ աղցկեցիկ, այսպես թե այնպես վորոկման ջուր channel-s տանում, վստահ են վճարել նիզուրը, չեն պատրաստվում վճարել նաեւ հողի հարկերը։ Գրիգոր Հարությունյան, Արագ Եղիազարյան, Արեն Թադեվոսյան այսօր